այդ վիդեոն է։ Արտուրը, ուր եք տանում։ Սրանք խուլիգաներ են, ոստիկանությունն է։ Ժորժ ջան, Ժողովուրդ, հետո էլի հիվանդանոց ենք խուլիգանի թալանչի պիղծ իշխանությունը քաղաքապետի գլխավորությամբ։ Ուր եք Ուր եք գնում։ Եփրիկյան, ուր եք Պարոն Ցախոյան, ուր են տանում։ Բոլորդ արձանագրեք, հիվանդանոց են գնում մենք, որ հիվանդանոց Ինչ ենք վնասվածքներ ունեք, ինչ։ Որ, ապր, որ հիվանդանոց եք գնում։ Բայց կախում ես, Արտուր, ոնց։ Ինչ որ կարգավիճակ ունեք, ձեզ Այո, ձերբակալված ինչ հիմքով։ Բայց տուժողը դուք եք, ձեզ ձերբակալ։ Այո, նոր Հայաստանում տուժողը դառնում է մեղադրյալ։ Արսեն ջան, ուր ես։ Այստեղ շինթույլտվություններ են տանում։ Այսինքն կարող է վերջում պարզվի դուք եք մեղավոր ձեզ։ Որ հարուցել են, որ հարուցել են, ձեզ են։ Դուք հիմա ձերբակալված եք։ Ինչ հոդվածով է, պարոն Եփրիկյան։ Ինչ հոդվածով է մեղա։ Խուլիգանություն կատարելու Իսկ քաղաքապետը ձերբակալված չէ, նա ասաց սոված եմ, գնում եմ հաց ուտելու։ Քաղաքապետին ծեծելու առերևույթ է, նորմալ է, ակնհայտ ծագած կասկածով ոչ մի բան չեն անելու։